Պանարյանը այսօր առողջապահության նախարարը նորից վերահաստատեց, որ հոկտեմբերի 1-ից այլևս գործատուները իրավունք ունեն աշխատանքի կրկել այն մարդկանց, ովքեր չեն ներկայացնի պատվաստում կամ շրտեսի, այսպես ասած, փաստաթուղթը։ Ինչ կասեք այս մասին? Ապօրինի անօրեն որոշումը, որտեղ սահմանադրության մեջ կան կետեր, ես չգիտեմ կոնկրետ որոնք են, իմ իմանալով այդ 25-րդն է, ըստ որի ոչ մեկի իրավունք չունի այդ պատճառով հեռացնել աշխատանքից։ Մեր համար նորություն չի ապօրինի որոշումները ու այն ընդունված օրենքները, որոնք սպասարկում են մենակիրան շահերը, դրա համար առանց զարմանալու մենք անում ենք մեր պարտականությունը, իսկ մեր պարտականությունը կայանում է նրանում, որ մենք տերենք մեր իրավունքներին։ Պարոն, այսօրվա հավաքված մարդիկ արդյոք բավարար են, որպեսզի կարողանան, այսպես ասած, իրավիճակ փոխել և դիմադրել, թե այնուհանդերձ հաջողվելու է անել։ Դուք նկատի ունեք քանակը։ Այո, այո։ Ես առհասարակ քանակին չեմ նայում, ես նայում եմ որակին։ Մեզ հայտնի լիքը բազմահազարանոց հավաքներ տեսել ենք, այդ տեսնելուց հետո կարևորում ենք միայն ու միայն որակը։ Ընդդիմադիր հայտնի գործիչներ չկան այս հավաքին, արդյոք նրանց աջակցությունը ունի այս շարժումը, թե ոչ։ Առհասարակ ոչ մեկի, բացի դիտակից անհատականությունների, կլինի դա ընդդիմադիր, դիմադիր, թե ով ուզում առնի, եթե ինքը դիտակից անհատականությունը, ոչ թե տենց ոչ մեկից չտարբերվող ու ինչ իրան ասեն ինքը դա գլուխը կաղկանի, եթե տենց չու ինքը տարբերվող անհատականությունը ունի սեփական մտածելակերպ, իր աջակցությունը իհարկե պետք է, պետք է իր մասնակցությամբ, պետք է իր ներկայությամբ հաստատի, որ մենք ճիշտ ենք, որ մարդը իրավունք ունի իր իրավունքները պաշտպանելու և այլն։ Մենց որ աջակցություն որպես այդպիսի ինչ-որ մեկից մենք չենք սպասում ու կարիքը չկա էլ։ Իսկ այս հանրահավաքին ինչ քայլեր են հաջորդելու, թե ամեն օր ունենալու են քայլերթեր, ունենալու են հավաքներ, ոնց որ ես խոսք էի տվել առողջապահության նախարարությանը, մենք օր-օրի շատանալու ենք ու ինձ թվում է դրա ապացուցելու բանը չկա, եթե տեսախցիկը մի քիչ բարձրացնեք, իրանք է կտեսնեն, ոնց որ օր-օրի մենք շատանանք ու օր-օրի էլ ավելի շատ պահանջ կներկայացնենք, օրինական բնականաբար, որից խուսափելը չեմ կարծում, որ իրենց մոտ կստացվի։ Պարոն Արայան, վերջին 3 տարում շատ բան է ժողովուրդը հանդուրժել, արդյոք կարծում եք, որ կարող ենք ապավինել այդ դիտակցության, այսպես ասած, զարթունքին։ Ես ոչ մի վարկյան ու երբեք չեմ կասկածել ազգի դիտակցության վրա, այլ հարցը հասարակությունը, այլ հարցը ես հայ ազգ գիտեմ ու հայ ազգը միշտ պատրաստ է պայքարելու ու ինքը չի հոգնում։ Ես հայ ազգի ներկայացուցիչ եմ ու ես ձեզ վառ օրինակ ու իմ նման նայեք ինչքան մարդ կա։ Այլ կազմակերպություններ միանում են ձեր այս նախաձեռնությանը, թե սա լույսի բանակի նախաձեռնությունն է։ Սա լույսի բանակի, միայն լույսի բանակի նախաձեռնությունն է, բայց պատրաստ ենք ու գրկաբաց կդիմավորենք յուրաքանչյուրին, ով կուզենա միանալ մեզ։